Ողջույն, այսօր 23 մարտի կիրակի 2025 թվական նորից ցավով ցանկանում եմ նշել, թե հայրենիքում ինչ է կատարվում։ Հույսս չեմ դնում այն, ինչպես անվանել եմ ստամոքսի արգազմ տենչող մասսայի վրա, այլ այն փոքրիկ մի հատվածի մասին պետք է վերլուծեմ և խոսեմ, որը իրեն համարում է ընդդիմադիր և հայրենասեր։ Յուրաքանչյուր ընդդիմադիր, այսպես կոչված ճակերտներում հայրենասեր մասսայի գլխավոր ցանկությունը այն է, որ առաջ քաշել իրենց կուսակցական շահերը։ Համարյա թե ամեն մի իմ զրույցի ժամանակ նշում եմ և ցույց եմ տալիս, թե ինչպիսի ազգադավ և պետականություն քանդող էլեմենտ է կուսակցությունը։ Ամեն մի կուսակցական մեծագույն ուժեր ներդնելով ցանկանում է ցույց տալ, թե իրենց կուսակցությունը հայրենասեր է, պետականամետ է և հայամետ է, սակայն դրանով իսկ ցույց են տալիս, որ բոլորն էլ ազգը բաժանող, ազգը դավաճանող կազմակերպություններ են։ Ամեն անգամ նշում եմ, թե ինչպես մեզ գնահատեց մի ֆինլանդացի աղջիկ 89 թվականին Լոնդոնում Արարատ ռեստորանում, որտեղ 3 հայ են հավաքվում, նրանք ներկայացնում են 5-ից 6 կուսակցություն։ Սա մեր ազգի ամենամեծ դժբախտությունն է և պատկերացնում եք, ամեն մի տհաս, որ ցանկություն ունի իրեն դրսևորել ինչպես քաղաքական գործիչ, առաջին հերթին կազմակերպում և ստեղծում է մի նոր կուսակցություն։ Դա լինի այսպես կոչված նորից ճակերտներում անվանումներով նույնիսկ հայրենասիրական կուսակցություններ, ընդհանուր առմամբ աշխատում են, որպեսզի տարաձայնություններ առաջանան հասարակության մտածող մասսայի մեջ և դրանով իսկ բաժանել և թուլացնել ազգային ազատագրական պայքարը։ Ինչու՞մն է բանը։ Այդ քաղքենի հասկացողությունը, որ քաղաքական գործիչը պետք է կուսակցություն ներկայացնի, մեր մեջ արմատականացել է վերջին 30 տարվա ընթացքում։ Եվ իզուր չէ, որ ամեն մի քաղաքական ուժ նախապես ստեղծում է իր կուսակցությունը։ Այդպիսին էր մեր պետության հիմնաքարը քանդող ՀՀՇ-ն Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ։ Այժմյան սերունդը, գեներացիան, ինչպես կարելի է ասել, ընդհանրապես տհաս է։ Գլխավոր ծավալը, որ կազմում են այդ տհասների
մեծամասնությունը ոչ մի հասկացողություն չունեն, թե ինչ է նշանակում պետություն, պետական ապարատի գործունեություն, ինչպես կարելի է պետական ապարատը իշահ պետության օգտագործել և ընդհանրապես հավի հիշողություն ունեն։ Դեռ 5 տարին չի անցել այն մեծ ողբերգությունից, երբ մենք մոտ 30,000 հայորդիների արյունով ետ բերած Արցախի կորուստը, այդ ցավը հասկանանք, այդ ողբերգությունը ըմբռնենք, պատմության ոչ մի այլ ավելի երկար ժամանակաշրջանի իրողություններ չի կարող հասկանալ և ըմբռնել։ Եվ այդ դժբախտությունը ընդհանուր առմամբ մեզ տարանջատում է կուսակցություն կոչեցյալ ողբերգությունը, որ կարծես Աստծո անեծք մեր ազգի գլխին է կախված։ Ինչպիսի պետականություն և պետություն էր Հայաստանը մինչև ՍՍՀ-ի կազմալուծումը։ Դա հզոր մի արդյունաբերական միավոր էր։ Այժմյան սերունդը նույնիսկ չի էլ պատկերացնի, թե դեռ որ ժամանակաընթացքում Հայաստանում ստեղծվել էր արևի էներգիայի ինստիտուտ, որով մեր պետությունը ցանկություն էր հայտնել դեռ այն ժամանակ 70-ականներին ստեղծել արևի էներգիայի օգտագործման օգտակար գործողության գործակից ունեցող այնպիսի միջոցներ, ինչպիսին արևային մարտկոցներն են։ Ինչպիսի հաշվիչ տեխնիկա ունեինք։ Նայիրի հաշվիչ մեքենաները վաճառվում էին ամբողջ աշխարհում։ Ինչպիսի հատուկ էլեկտրական սարքերի ցանց ունեինք, ինչպիսին էր օրինակ էլեկտրոտոչ պրիբորը, պրիբորի գործարանը, ինչպիսին էր հայ էլեկտրոմաշը, Հրազդան մաշը, Նայիրին ու կաբելի գործարանը, ավտոդողերի գործարանը, Երազ մեքենաների գործարանը, արտադրվում էր Հայաստանում սառնարաններ, արտադրվում էին ալյումինի ֆոլգա, ալյումինի ֆոլգայից ստացվող կոնդենսատորներ, որոնք օգտագործվում էին ճշգրիտ սարքերի թողարկման համար։ Բազում թվարկել եմ նույնիսկ Հայաստանում գոյություն ունեին սուզանավերի սարքավորումների գործարան Երրորդ գյուղում, Մասիվում նավաշինական գործարան, հասկանում եք ինչպիսի հզորություն էր իրենից ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը, Հայաստան պետությունը։ Մի քանի անգամ նշել եմ, որ դա իրոք պետական մի միավոր էր բոլոր իր ատրիբուտիկներով, ինչպիսին է արտաքին գործերի նախարարությունը և իմ իսկ օրինակով բացատրել եմ, որ ես նույնիսկ վիզա ստանալու համար կարիք չունեի ինչ-որ երկրների դեսպանատներ գնալ։ Դա կատարվում էր մեր Հայաստանի դեսպանության
աշխատակիցների կողմից, որոնք առանց իմ ներկայության ստանում էին վիզա ինձ համար Գերմանիայում, Անգլիայում և այլուր։ Բազում անգամներ նշել եմ, որ Հայաստանում դեռ 64 թվականից գոյություն ուներ ատոմային արագացուցիչ։ Եվ այնպիսի տաղանդավոր գիտնականներ, ինչպիսին Կիրակոս Մետաքսյանն էր, ՍՍՄ-ի ատոմային ռումբի ստեղծողը, բազում այլ հայեր, տաղանդավոր հայեր ստեղծում էին պետականության մի ամուր հիմնաքար, որի վրա հիմնված Հայաստանը իրենից ներկայացնում էր արդյունաբերական հզոր մի պետություն։ Հանքաշինությունը և հանքարդյունաբերությունը հիմքում ուներ Քաջարյանի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Ես խոսել եմ այդ մասին, արդեն ցանկություն չունեմ, որպեսզի թաքցնեմ, որ Քաջարյանի պղնձամոլիբդենային կոմբինատից բացի Հայաստանում գոյություն ունի նաև մի այլ ավելի հզոր կարողություն ունեցող Դաստակերտի պղնձամոլիբդենային կոմբինատը, որը դեռ ՍՍՄ-ի ժամանակ կոնսերվացվել էր։ Ես այդ կոմբինատների մասին ինչ-որ մամուլի կամ պատմական արխիվների միջոցով չեմ ծանոթ, թեկուզ դրանով էլ եմ ծանոթացել, անմիջական դրանց հետ կապված իմ գիտելիքները արդյունքն են այն բանի, որ հայրս եղել է Քաջարյանի պղնձամոլիբդենային կոմբինատի հանքավանի բաց հանքի գլխավոր ինժեներ և հորատանցել է այն հորատանցքը, որը բազմապատկել էր մոլիբդենի արտահանումը հանքավանի բաց հանքից։ Դրանից հետո հայրս եղել է Դաստակերտի պղնձամոլիբդենային կոմբինատի սկզբում գլխավոր ինժեներ, հետո դիրեկտոր։ Եվ այսպիսով ես ցույց եմ տալիս, որ անմիջական կապ եմ ունեցել այդ արդյունաբերական խոշոր ձեռնարկությունների հետ։ Իսկ ինչու էր Դաստակերտի կոմբինատը կոնսերվացվել, որովհետև ուժերը գլխավորապես կենտրոնացրել էին Քաջարյանի կոմբինատի վրա։ Սակայն ի գիտություն ունենալով, որ Դաստակերտի հանքախորշում մոլիբդենի քանակը ավելի մեծ է, քան թե Քաջարյանում։ Եվ պատկերացնում եք արդյունաբերական ինչպիսի հզորություններ էր ստեղծվել Հայաստանում, որը դեռ մի քանի տասնամյակներ առաջ իրենից ներկայացնում էր մի արևելյան հետամնաց քաղքենիական առևտրավաշխառողական մի փոքրիկ պետություն, որը Թուրքիայի ճնշման տակ և անողնաշար Լենինի համաձայնությամբ սկզբում դեռ 10,000 քառակուսի կիլոմետր էր կազմում։ Հետագայում մի քանի տարի հետո Հայաստանը դարձավ 31,000 քառակուսի կիլոմետրանոց մի պետականություն, նորից կոմունիստների օրոք։ Եվ արդյունաբերության այսպիսի հզոր զարգացած պետականություն ստեղծվեց այդ 31,000 քառակուսի կիլոմետրի վրա։
Եվ սակայն ոչ մի դեպքում կոմունիստների օրոք չէր մոռացվել, որ ինչպիսի կորուստներ ենք մենք ունեցել վերջին 100-ամյակում։ Միշտ նշելով Սարդարաբադի պատերազմը և կառուցելով հուշահամալիրը, Մեծ Եղեռնի հուշահամալիրը Ծիծեռնակաբերդում, որոնք նույնպես կառուցվել էին ՍՍՄ-ի ժամանակ։ Այնպիսի հայրենասիրություն, ինչպիսով կրթվում էր հայրենիքում Հայաստանում ապրող երիտասարդությունը, ՍՍՄ-ից հետո ոչ մի կերպ չի բարենորոգվել։ Մոռացվել են հայրենասիրական բոլոր իղձերն ու ցանկությունները։ Եվ այդ քարոզչությունը մարդկանց դարձրել է, ինչպես ես որակավորել եմ, միայն ստամոքսի արգազմ ցանկացող և տենչող մի ամբոխ, զրկված գիտակցությունից, զրկված մարդկային բոլոր հատկանիշներից, միայն զբաղված են առևտրաաշխարհուական մի ինչ-որ ուտոպիստական անկախ պետականության կազմավորմամբ։ Եվ իհարկե այդպիսի մասսայի գլխին պետք է ի հայտ գար այնպիսի մի ստոր արարած, ինչպիսին է այսօրվա Վավայի վիժվածքը։ Ես միտումնավոր նրա ոչ անունը, ոչ ազգանունը, ոչ էլ հայրանունը չեմ տալիս, քանի որ դրանք բոլորն էլ, եթե խորհեք, ոչ մարդկային բնորոշող անուն, ազգանուն, հայրանուն են։ Իսկ ով քանդեց մեր պետության ողնաշարը, այն հզոր պետության ողնաշարը, դա բազում անգամներ բացատրել եմ։ Ընդամենը 2 տարվա ընթացքում 70 տարվա մեր բոլոր պետական հաջողությունները հավասարեցրեց 0-ին, դա Լևոն Տեր-Պետրոսյանն էր, որը վերացրեց Հայաստանի արդյունաբերությունը։ Այն դեպքում, երբ որ այդպիսի թշնամի հարևաններ ունեցող պետությունը պետք է ոչ թե թուլացներ, ոչ թե վերացներ, այլ հզորացներ իր արդյունաբերական հզորությունը։ Եվ ինչպես կարող է պետություն, որը չունի արդյունաբերություն, դիմակայել ոխերիմ թշնամիների դեմ։ Հասկանում եք, դա ողբերգություն է, որը մինչև օրս բոլորովին չեն կարողանում ըմբռնել, չեմ խոսում այն 97%-ի մասին, նույնիսկ այդ 3%-ը, որ իբր թե հայրենասեր են։ Առանց արդյունաբերության այսպես կոչված ճակերտների մեջ օլիգարխները բազում անգամներ բացատրել են, որ օլիգարխ Հայաստանում չի կարող լինել, որովհետև չկա արդյունաբերություն։ Իսկ օլիգարխը դա արդյունաբերության մի ճյուղի տեր է, որը կարող է ազդել պետության քաղաքականության վրա։ Հայաստանում այսօր պետական քաղաքականության վրա ազդում են մանր վաշխառու, քաղքենի տհաս անձնավորություններ, որոնց դեմքերը կարելի է տեսնել ստահակ բարոյականից զուրկ մի տիկնոջ հավաքույթի ժամանակ, որտեղ հավաքվել էին 53 այսպես կոչված Հայաստանի օլիգարխներ։ Նույնիսկ հպանցիկ բոլորի դեմքերին նայելով կարելի է հասկանալ, թե ինչպիսի ստահակների հավաքույթ էր դա։ Եվ
ինչ կարող է տալ պետությանը այդպիսի ստահակների հավաքույթը։ Ընդհանուր առմամբ ոչինչ։ Իսկ իշխանություն զավթած խմբակի համար դա ապրելու միակ միջոցն է։ Դա ապացույցն է այն բանի, որ մինչև օրս չեք կարողացել հասկանալ, որ Ալիև քաղքենի ստահակը, Ալիև թշնամին ոչ մի դեպքում, ոչ մի լումա չէր տա այս ստահակին վախկոտ, քծնող, ծունկի եկած այդ վավայի վիժվածքին։ Ինչպես կարելի է խմբակին ֆինանսավորել, պետական բյուջեն թալանելով, պետական բյուջեն մխսելով և իհարկե դա լրացնելու կարիք ունի և հավաքվել էին 53 սրիկաներ մի անբարոյական տիկնոջ հրահանգով և պատրաստ էին քծնելով տալ նրանց իրենց կյանքը երկարացնող գումարներ։ Եվ խաբված ամբոխը կույրի և խուլի այսպես կոչված խաղաղության պայմանագրին է սպասում։ Կույրը դա Հայաստանն է, խուլը դա Ադրբեջանն է։ Ինչ եք դրանից սպասում։ Մոռացել եք ինչպիսի արհավիրքների է բերել այդ իշխանությունը Ադրբեջանի կատարմամբ։ Մոռացվել են արդյոք այն զոհերը, որոնք եռաբլուրում են։ Եվ այդպես կուրորեն աչքերը սև լաթով կապած դեպի անդունդն է թռչում, ցատկում մեր հասարակությունը այսպես կոչված։ Սև լաթով աչքերը փակած։ Ինչ խաղաղության մասին է խոսքը։ Ում հետ խաղաղություն կնքել։ Այն թշնամու, որ բացահայտորեն ցուցադրել եմ, թե իրենից ինչ է ներկայացնում, չորքոտանի անասուններ։ Եվ այդ գազազատ չորքոտանի անասունների ստրուկն եք դարձել։ Եվ այդպիսի գազանից խաղաղություն եք մուրում։ Խաղաղությունը չեն մուրում։ Խաղաղությունը նվաճում են պայքարով։ Հույսս ինչու չեմ կընտրում, որովհետև Նժդեհը ընդամենը 168 հոգով, չլինելով ոչ մի կուսակցության ներկայացուցիչ, գնաց և փրկեց Սյունիքը։ Պատկերացրեք 168 հոգով ընդամենը։ Այսինքն Հայաստանում եթե նորից հայտնվի 168 հոգի, ովքեր ցանկություն ունեն հայկական պետականությունը փրկել, կարող են դա անել։ Եվ ընդամենը մի բորենի եթե սատկացնեին, այն 30 հազարանոց բորենիների ոհմակը սարսափից փողոց չէր դուրս գա։ Փողոց չէր դուրս գա և ողջամիտ այն 3%-ին, որը մոտավոր հաշվարկներով 250,000, 300,000 հայորդիներ են, նրանց վրա չի արձակվի։ Նորից և բազում անգամ ցանկություն ունեմ նշել, որ այն ամբոխը, որը միայն ստամոքսի արգազմ է տենչում, ավելի լավ է, որ վերացվի։ Այսինքն անմեղ զոհերը մեր 1,5 միլիոն են եղել, մեղավոր զոհերի քանակն էլ նորից եմ կրկնում,
պետք է այդքան կազմվի, որպեսզի հայոց արյունը մաքրվի, որպեսզի հասկանանք, որ մեզ առաջնորդներ պետք չեն, մեզ միամուռ, ազգային, անժամկետ, անկուսակցական, ռազմական խորհուրդ է պետք իր ատյանով, իր տրիբունալով, և բոլոր անպիտանի պետական ինստիտուտները պետք է վերացվեն, առաջին հերթին ազգային ժողովը, միշտ պետք է կրկնեմ, մինչև ոստիկանություն, եթե գոյություն ունենա այդպիսի կառավարություն, նույնիսկ ոստիկանություն, դատախազություն, էլ չեմ ասում արհեստականորեն ստեղծված քննչական կոմիտե և սահմանադրական դատարան և սահմանադրություն էլ մեզ պետք չլինի։ Ես ապրում եմ մի երկրում, որտեղ սահմանադրություն գոյություն չունի, Նիդերլանդներում չկա սահմանադրություն, Անգլիայում չկա սահմանադրություն, սահմանադրական դատարան, ինչ է, թույլ երկրներ են, բարեկեցիկ են արդյոք, իհարկե բարեկեցիկ են, փոքրիկ Հոլանդիան, բազում անգամներ կրկնել եմ, ասել եմ, որ աշխարհում երկրորդ երկիրն է այս փոքրիկ իր տարածքով Հայաստանի և Արցախի հետ միասին 42,000 քառակուսի կիլոմետր տարածքով աշխարհում երկրորդ ագրոկուլտուրաների արտահանող երկիր է, պատկերացնում եք 42,000 քառակուսի կիլոմետր տարածությամբ։ Ցավով նորից մեկ անգամ կրկնում եմ, որ մենք պետք է մոռանանք բոլոր այդ դեմոկրատական այսպես կոչված ինստիտուտները և նրանց ատրիբուտները, պետք է իրոք ստեղծենք ազգային, անժամկետ, անկուսակցական խորհուրդ իր տրիբունալով, դա է միակ փրկությունը, ուշքի եկեք, ցավալի է, բայց փաստ է։